Իր եղբոր Ալբերտ Ագարունովին նվիրված հիշարժան միջոցառումներին մասնակցելու համար Ռանտիկ Ագարունովը ամեն տարի այցելում է Ադրբեջան։ Ռանտիկի խոսքով Ալբերտը շատ էր սիրում հայրենիքը։ 23 տարի Ալբերտը ապրել է մի երկրում, որը նրա համար դարձել է հայրենիք։ Ադրբեջանում շատ լավ են հիշում Ալբերտին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ողջ ադրբեջանական ժողովրդին, բոլոր նրանց, ովքեր չեմ մոռանում իմ եղբորը։ Ալբերտ Ագարունովը հերոսաբար կռվել է Շուշայի համար մղված մարտերում և զոհվել է 1992 թվականի մայիսի 8-ին։ Քաջարի տանկիստը սպանվել է հայ զինյալների կողմից արձակված գնդակից։ Ագարունովը հուղարկավորվել է Բաքվի հերոսների ծառուղում, որտեղ հուղարկավորված են Ադրբեջանի անկախության և տարածքային ամբողջականության համար իրենց կյանքը զոհաբերած հերոսները։ Ադրբեջանի և Իսրայելի հասարակության ներկայացուցիչները, հերոսի ծառայեկիցները, նրա ընկերները ամեն տարի այցելում են Բաքվում հերոսների ծառուղի, որտեղ հուղարկավորված է ազգային հերոս Ալբերտ Ագարունովը։ Ալբերտ Ագարունովն հայատը, ոնուն կեհրամանլղը։ Ալբերտ Ագարունովի հերոսության ոխիզախության մասին ավելի շատ էկություն էր պետք է ասնել երտասարդ սերնդին։ Նրա հերոսությունը մեծ հարված դարձավ շնամու համար։ Նա ցուցադրեց, թե ինչպիսի է անալի երկիրը Ադրբեջանը և ադրբեջանական ժողովուրդը, ում համար նրանք պատրաստ են զոհաբերել իրենց կյանքը։ Ալբերտը հակառակորդի մեծ թվով տանկեր ու զրահամեքենաներ է ոչնչացրել։ Ես իմ աչքերով տեսա այդ ամենը։ Նա իսկապես ազգային հերոս է։ Լավ կլիներ, եթե շատերը նմանվեին նրան։ 1992 թվականի մայիսի 8-ին Ալբերտ Ագարունովի հետ նաև 4 մարդ է զոհվել։ Նրանց հիշատակը ևս հարգվել է 1 րոպե լռությամբ։ Հերոսները ապրում են այնքան ժամանակ, քանի դեռ նրանց հիշում են։ Նրանց հիշում են ինչպես Ադրբեջանում, այնպես էլ Իսրայելում։ Երկու պետությունների և ժողովուրդների միջև հարաբերությունները միշտ եղել են բարձր մակարդակի վրա։ Ադրբեջանում մեծ հարգանքով են վերաբերվում հերոսների հիշատակին։ Նրանց անուններով են կոչվում դպրոցներ ու փողոցներ, նրանց նվիրում են երգեր, բանաստեղծություններ, պոեմներ։ Ագարունովի հիշատակին նվիրված գրքեր են հրատարակվել ադրբեջաներեն և անգլերեն լեզուներով։ Շուտով Բաքվում Ալբերտ Ագարունովի անունը կրող փողոցում կբացվի հերոսի հուշարձանը։